Ժամանակն է դիմավորելու վերջին մաստակցին։ Խնդրեմ, Էրիկ։ Քանի որ սերը արկա է այսօր մեր խաղավարում եւ նշում ենք սիրո տոնը ամեն օր գրեթե, ուզում եմ նշել մի շատ կարևոր բան, որ սերը լինում է շատ կրքոտ, թեժ, կրակոտ, ինչպես Դիանա Հարությունյանը իր ֆոկուս երկով դիմավորեց։ Դիանա Հարությունյան։ Ես նույնպես շնորհավորում եմ, այսօր բոլորին պետք է շնորհավորեմ, մեր մասնակիցներից, որովհետև մեզ արդեն շնորհավորել են, բոլորիս համար սա առաջին համերգն է, բոլորիս աշխատանքի արդյունքն է, շատ խելացի համար ես տեսա այստեղ, ինչի խելացի, հիմա կհասկանաք, որովհետև կարծում եմ ճիշտ խելացի պրոդյուսերից հասնում է իրականում նկատել իր մասնակցի մեջի պլյուսները եւ մինուսները, օգտագործելով պլյուսները ծածկել մինուսները։ Շատ ճիշտ Էրիկը նկատել էր, ինչ պլյուսներ դու ունես, քո էներգետիկան, քո կրքոտ լինելը կամ դա ստանալը բեմի վրա, եւ այդ ամեն ինչով ինքը կարողացել էր իրոք շատ գեղեցիկ 100%-անոց համար ստանալ։ Ապրես դու, Էրիկ։
Մերսի շատ։ Դու էլ ապրես, որ լավ մասնակից ես կարողացել ես իր պատկերացածը ստանաս։ Ապրես։ Շնորհակալություն։ Դիանա ջան, շատ լավ էր ամեն ինչ, շատ գեղեցիկ, իսկապես շատ գեղեցիկ համար էր, ես զգում եմ ինչքան թեժ կոնկուրենցիա գնալու մեզ մոտ այս պրոյեկտի շրջանակներում, ես չեմ պատկերացնում, և այդ կոնկուրենցիան շատ լավ, որտեղ իսկապես ես պատկերացնում ինչ ուժեղ մրցակիցա վերջում հաղթելու, ինչքան ուժեղ, և դրանով մենք բոլորս կշահենք, և դա է ամենակարևորը, և շնորհավորում եմ ձեզ, շատ գեղեցիկ համար էր, դուք իսկապես տվեցիք, ես շատ եմ սիրում բեմի վրա, որ ինձ տալիս են այդ էներգիան ու էմոցիան, ես ձեզանից դա ստանում եմ, և դրա համար մեջ շնորհակալություն ձեզ ու Էրիկին։ Շնորհակալ եմ։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր այս փուլում այսքան տարբեր ես, որովհետև այն փուլերում մենք անընդհատ քեզ տեսել ենք լիրիկական երգերով, հուզված, արցունքով, այստեղ մենք տեսանք արդեն կրակ, հա, որը որ դու ես, որը որ քոննա, և բեմում կար այդ գիրքը, թե դու և թե պարուհիները այդ ամեն ինչը փոխանցեցին, ամեն ինչ շատ գեղեցիկ էր մտածված, շատ բավականին, այսպես այն, ինչպես որ Շուշանիկը ասեց, կոնկուրենտ համար էր բեմադրված, որովհետև շատ գեղեցիկ էր ամեն բան, շատ գեղեցիկ էր, ու ես շատ այնքան ուրախ եմ, որ ամեն ինչ այսքան գեղեցիկ է մեր բեմում, մեր առաջի գալա համերգում, և ուզում եմ ասեմ, եթե սա առաջի գալա համերգն է, բա հետո ինչ է սպասվում, բա հետո ինչ ենք անելու, ամեն մեկս ինչ մտքեր ենք ունենալու, նոր մտքեր, ապրես, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալ եմ։ Շատերն էին թերագնահատում Դիանայի այստեղ շարունակել այդ նախագծում, լինել ընդհանրապես, բայց ես իսկապես շատ շնորհակալ եմ ու ուրախ եմ, որ դու իմ թիմում ես, որովհետև Դիանան ամենաաշխատասեր, ամենաձգտող, ամենաբարի մասնակիցներից մեկն այս նախագծի։ Մերսի շատ։ Ապրես։ Շնորհակալ եմ շատ։ Դիանա, ոնց ես։ Շատ լավ։ Ըստ քեզ, ինչպես էր, լավ էր, լավ կատարում էր, Դիանա։ Ես չեմ հասկացել անկեղծոսոս, թե ինչ եմ արել, բայց լինել բարձրակրունկների վրա, պարել և միաժամանակ երգել, ավել ճիշտ երգել և միաժամանակ պարել շատ դժվար է, կարծում եմ ինչ-որ բան արեցի։ Դիանա, անկեղծ շատ կրքոտ ես բեմի վրա, դա ինձ թվում է բոլորը կարող են հաստատել, իսկ կյանքում ինչպիսին ես։ Կյանքում այնպիսին եմ, ինչպիսին կամ։ Սիրո մասին ենք խոսում և նույն հարցը կտամ քեզ, սիրարված ես թե ոչ։ Իրականում դա գաղտնիք է։ Պաստորեն սիրարված ես։ Հիշեցնեմ, որ համերգի ավարտից անմիջապես հետո կսկսվի քվեարկությունը։ Յուքոմի, Բիլայնի, Վիվասելի, MTS-ի և Ղարաբաղ Թելեկոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10:55 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քվեարկել կարող եք նաև Շանթի պաշտոնական կայքի էջից, ինչպես նաև X-Factor-ի Facebook-յան էջից։ Քվեարկությունը կտևի ընդամենը 1 ժամ։ Տիկնայք և պարոնակ, եթե ձեզ դուր եկավ Դիանայի կատարումը, քվեարկեք նրա օգտին, նրա հերթական համարն է 12։ Շնորհակալ։ Ճանապարհ ունենք։